Հայաստանը բարելավել է գործարար միջավայրի պայմանները, վարչապետը կառավարության նիստը սկսում է համաշխարհային բանկի հրապարակած զեկույցի արդյունքները ներկայացնելով։ Բիզնես քարտեզում Հայաստանը 189 երկրների մեջ ընդհանուր ցուցանիշով 35-րդն է։ Ըստ համաշխարհային բանկի զեկույցի, վերջին 5 տարում հայաստանյան բիզնես միջավայրը կայուն աճ է արձանագրում։ Մշտապես առկա են բարելավման լրացուցիչ հնարավորություններ, և սա պետք է լինի մեր բոլոր գերատեսչությունների ուշադրության կենտրոնում։ Այս ոլորտում մեր հանձնարարությունը լինելու են իմ անձնական հսկողության ներքո։ Համաշխարհային բանկը հատկապես մեծ առաջընթաց է արձանագրել սահմանային առևտրի ընթացակարգերում, բիզնեսի ու սեփականության գրանցման գործընթացներում։ Գործարար միջավայրի զեկույցի հիմքում տարվա ընթացքում կատարված բարեփոխումներն են։ 189 երկրներից ընդամենը 26-ն են կատարել 3 կամ ավելի բարեփոխում։ Հայաստանը այդ երկրներից մեկն է։ Որ կան արդեն իրականացված միջոցառումներ, որոնք 16-ի զեկույցում դեռևս տեղ չեն գտել, և մենք հույս ունենք, որ հաջորդ տարվա մեր գործարար միջավայրի բարելավման ծրագիրը, որը որ կառավարությունը պիտի հաստատի, ընդգրկելու է այնպիսի կետեր, որոնք հետագայում բարելավելու են Հայաստանի դիրքը մեր գնահատմամբ առնվազն 4 տեղով։ Գործարարությունը գնահատող զեկույցում ընդգծվել էր նաև շինարարական թույլտվությունների պարզեցումը։ Քաղաքաշինության նախարարը կառավարության նիստեր եկել առաջարկով առանձնացնել շինարարության ավարտական ակտի ուշահագործման թույլտվության փաստաթղթերը։ Առաջարկ անելուց հետո շտապում է ավելացնել, հավելյալ կքննարկեն, որպեսզի շինարարական թույլտվությունների պարզեցված գործընթացը նորից փաստաթղթերով չլցվի։ Բազմաթիվ ես տեղեկատվություն եմ ստանում, այդ ավարտական ակտերը ստանալու համար ինչ-որ խնդիրներ է հարուցում համապատասխան գերատեսչության ղեկավարների կողմից կամ աշխատակիցների, և ընդհանրապես մենք այս մասով մի քան անգամ մենք պայմանավորվածություն ենք ձեռբերել, որպեսզի նման որևէ հարց չառաջանա, և դրա համար ևս մեկ անգամ բոլորի ուշադրությունը խնդրում եմ հրավիրել, և շատ խիստ եմ լինելու։ Գյուղնախարարը կառավարության ուշադրությունը սահմանամերձ այգեհովի տեղում։ Տավուշի մարզում խաղողի մթերումը հիմնականում առանց խնդիրների է անցել, միայն թե հակառակորդի կրակոցները սահմանամերձ այգիների խաղողը դաշտում են թողել։ Կառավարությունը պահոստային ֆոնդից կփոխհատուցի այգեհովիցիների կրած վնասը։ 22.6 հեկտարի վրա գյուղացական տնտեսությունները չկարողացան բերքահավաքի աշխատանքներ իրականացնել։ Գյուղացական տնտեսությունների տարածքում, որտեղ որ խաղողի այգիներն էին, մոտավորապես 115 տոննա խաղող։ Գյուղական համայնքների խնդիրների լուծումը նոր թափով է մեկնարկելու։ Կառավարությունը հաստատեց Հայաստանի և միջազգային զարգացման ՕՊԵԿ հիմնադրամի փոխառության համաձայնագիրը։ 25 միլիոն դոլար է ներդրվելու, որ բարելավեն ամենաաղքատ համայնքների կենսապայմանները։ Մի շարք մարզերում, հասարակապես Շիրակ, Լոռի, Տավուշ, Գեղարքունիք, Վայոց, Ձոր, Սյունիք և Արագածոտն, այդ մարզերի այն գյուղերում, որոնցում աղքատության ամենաբարձր ցուցանիշն է, ստեղծել համապատասխան պայմաններ, որպեսզի ապահովի բնակության եկամտի աճը և զարգացման կայուն հնարավորություններ ստեղծեն։ Եվս մեկ վարկային համաձայնագրով էլ կշարունակվի կենսական նշանակության ճանապարհային ցանցի բարելավումը։ 155 կիլոմետր ընդհանուր երկարությամբ ճանապարհների վերականգնումը գյուղական համայնքներին կմոտեցնի շուկաներն ու ծառայությունները։ Ծրագրի ընդհանուր գումարը 50 միլիոն ԱՄՆ դոլար է, որից համաշխարհային բանկի մասը 40 միլիոնն է, կառավարության մասը 10 միլիոն ԱՄՆ դոլար։ Կառավարությունը հաստատեց նաև հասարակական կազմակերպությունների մասին և հարակից օրենքներում փոփոխություններ կատարելու օրենքի նախագծերի փաթեթը։ Մոտ 6 տարվա քննարկումները ավարտին են մոտեցել։ Նոր օրենքով հասարակական կազմակերպություններին կթույլատրվի ձեռնարկադիրությամբ զբաղվել ու առևտրային ծառայություններ մատուցել։ Նազարի Գրիգորյան, Խաչատուրյան, ժամը լրատվական։